Այսօր ուսումնասիրելու ենք Արմավիրի մարզի կլիման, եթերում է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Արմավիրի մարզի կլիմական առանձնահատկությունները պայմանավորված են աշխարհագրական դիրքով, ծովի մակերևույթից ունեցած բարձրությամբ, գոգավոր ռելիեֆով և մթնոլորտի շրջանառության առանձնահատկություններով։ Մարզի կլիմայի ձևավորման վրա մեծ դեր են խաղում Արարատի և Արագածի լեռնազանգվածը, հայկական պարի և Գեղամա լեռնաշղթաները։ Արմավիրի մարզը գտնվում է մեծ արևադարձային կլիմայական գոտում 4 խիստ ցամաքային ենթատիպում։ Մարզում տեղումների առավելագույն քանակը դիտվում է ապրիլ-մայիս ամիսներին, իսկ նվազագույնը հուլիս-օգոստոսին։ Ամենաթաք ամիսները հուլիս-օգոստոսն են, իսկ ամենացուրտը հունվարը։ Արմավիրի կլիման 4 խիստ ցամաքային է։ Այս կլիմայական տիպը ձևավորվում է Արարատյան գոգավորության 900-ից 1000 մետր բարձրություններում։ Հունվարյան միջին ջերմաստիճանը -4-ից -5 աստիճան է, պատմական նվազագույնը -31 աստիճան։ Հաստատուն ծնածածկույտ առաջանում է ոչ ամեն տարի, սակայն լինում են նաև ձնարատ տարիներ, երբ ձյանծածկի բարձրությունը հասնում է 50-ից 60 սանտիմետրի։ Ծմերային ամիսներին, հատկապես այն տարիներին, երբ մարզում առկա է կայուն ծնածածկույտ, հաճախակի դիտվում է սառը օդի լճացում և մառախուղ։ Սառը օդի լճացման դեպքում օդի ջերմաստիճանը Արմավիրում կարող է լինել մոտ 10-ից 12 աստիճանով ավելի ցածր, քան հանրապետության լեռնային գոտիներում։ Եղել են տարիներ, օրինակ 2017 թվականը, երբ սառը օդի լճացման և մառախուղի պրոցեսը տևել է մոտ 3 ամիս։ Նման դեպքերում մարզում դիտվում են էքստրեմալ ցուրտ ձմեռներ, երբ օդի ամսական միջին ջերմաստիճանը կլիմայական նորմայից ցածր է լինում 5-ից 6 աստիճանով։ Գարունը կարճատև է, մեղմ, հաճախակի են ամպրոպային գործունեությունը։ Ապրիլ-մայիս ամիսներին մարզում միջինը դիտվում է 70-ից 80 մմ անձրև, հատկապես մայիս-հունիս ամիսներին հաճախակի են կարկտահարության դեպքերը, որոնք մեծ վնաս են հասցնում գյուղատնտեսությանը։ Մարտի վերջին և ապրիլին դիտվում են նաև ցրտահարություններ։ Մարզում ամենաաղետալի ցրտահարությունը դիտվել է 2004 թվականի ապրիլի 5-ին, երբ օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին հասել է -10 աստիճան ցրտի։ Ամառը տևական է, շոգ 4 արևոտ եղանակների գերակշռությամբ։ Տեղումների քանակը հունիսին կազմում է 20-ից 25 մմ, իսկ հուլիս-օգոստոս ամիսներին 10-ից 12 մմ։ Լինում են տարիներ, օրինակ 2022 թվականին, երբ մարզում 2 ամիս շարունակ ընդհանրապես տեղումներ չեն դիտվում։ Հուլիս-օգոստոս ամիսներին օդի միջին ջերմաստիճանը հասնում է մոտ 26-ից 27 աստիճանի, իսկ պատմական առավելագույնը +42 աստիճան է։ Աշունը մեղմ է, ուտևական, արևոտ և տաք եղանակների գերակշռությամբ։ Սեպտեմբերին օդի ամսական միջին ջերմաստիճանը +21-ից 22 աստիճան է, իսկ առանձին տարիներին արևադարձային տաքոթային հոսանքների ներթափանցման դեպքում սեպտեմբերի առաջին տասնօրյակում կարող է հասնել մինչև +40, երկրորդ տասնօրյակում մինչև +38 աստիճանի։ Հոկտեմբերից սկսած օդի ջերմաստիճանը օր-օրի նվազում է, իսկ տեղումների քանակը ավելանում։ Առանձին տարիներին, օրինակ 1948 թվականի հոկտեմբերի 13-ին արկտիկական ցուրտօդային հոսանքների ներթափանցման դեպքում մարզում գրանցվել են ձյանթեսկով տեղումներ և բացասական ջերմաստիճաններ, սակայն նման երևույթները հազվադեպ են։ Տարվա ընթացքում անսառնամանիքային ժամանակամիջոցի միջին տևողությունը 200-ից 210 օր է, մշակվում են ջերմասեր կուլտուրաներ, դեղցենի, ծիրանենի խաղող։ Տարեկան տեղումների քանակը 280-ից 300 մմ է։ Այսպիսին ներ Արմավիրի մարզի կլիման և նրա կլիմական առանձնահատկությունները, կհանդիպենք։